Ihr weiß bis jereg gisch knavire lożner je wuri artif warchapet Nikol Paschiniana, anakin galaitsov, szurdzumer, kaakacineri tanera jew nerans iren stana, navirumer gisch isch storakrutsiamp jew gruitsiamp. Patkiratsnumek, duk zertana na stats, inch formek atakume zer durre, gnumek jew batsumek tesnumek hajastani hanapetucian warchapeta, jeś griche kawara jekele. Ձեզ հյուր, որպեսզի ձեզ գիրք նվիրի գրքի օրվա արթիվ։ Իհարկե նոր Հայաստանում այս ամեն ինչը սպասելի է։ Այս ամեն ինչը բխում է, որ Նիկոլ Փաշինյանը պարզ ազնիվ ժողովրդավար քաղաքական գործիչ է։ Նրա համար առաջնայինը ժողովուրդն է եւ առաջնայինը, որ ժողովուրդը իրեն լավ զգա։ Եվ վստահ ենք, որ այն մարդիկ, որոնք հանդիպեցին Նիկոլ Փաշինյանին իրենց տանը եւ ստացան Նիկոլ Փաշինյանից նվեր գիրք, այդ պահին հաստատ երջանիկ կզգային իրենց, որ երկրի ղեկավարը իրենց մասին մտածում է, որ երկրի ղեկավարի համար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը առաջնային եւ միակ կարեւոր գործոնն է եւ երկրի ղեկավարը իսկապես ժողովրդից մեկն է։ Պատկերացնում եք, տարիներ առաջ Սեր Սարգսյանը ինչ որ մեկին ինչ որ բան նվիրեր, տանը դուռը բացեր ու տեսներ Սեր Սարգսյանին։ Սա անհնարին խնդիր էր, եթե իհարկե Սերժ Սարգսյանի մասին ինչ-որ վատ բաներ ասած կամ արած չլինեիր։ Եթե անգամ Սերժ Սարգսյանին տեսնեիր քո տան դիմաց, սարսափած դուռը ներսից կփակեիր, մինչև Սարգսյանը հեռանար։ Իսկ այդ պարագայում պետք է նշենք, որ Սերժ Սարգսյանը այդքան համարձակություն չուներ ժողովրդի մեջ երևալ։ Սերժ Սարգսյանը այդքան համարձակություն չէր ունենա գնար ժողովրդի տները, որովհետև դժվար թե կարողանար այդ տներից դուրս գալ։ Սերժ Սարգսյանին տեսնողները Սերժ Սարգսյանին շատ հարցեր ունեին տալու Հայաստանի Հանրապետության ժողովրդի ճակատագրի հետ կապված։ Եվ Նիկոլ Փաշինյանի այս ժողովրդավարությունը, այս անկեղծությունը ամեն ինչ պետք է գնահատել եւ հասկանանք, որ ինչից ենք պրծել եւ ուր ենք հիմա շարժվում։ Եվ տեսնում ենք, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը ունի այնպիսի ղեկավար, որը ներկայացնում է ժողովրդին, որը մտածում է ժողովրդի մասին։ Եվ չենք ասում, որ ինչ որ գիրք նվիրեց, սա մեծ բան է, մեծ բանը դա վերաբերմունքն է։ Եվ որ նախկին իշխանության անդամներից ոմանք եւ նախկին ազգային ժողովի անդամներից մեծ ամասնությունը անգամ չգիտեին ինչ է նշանակում գիրք, անգամ իրենց կյանքում չէին տեսել գրքեր, այլ ուր մնաց ինչ որ մեկին գիրք նվիրեն։ Եվ նախկին ազգային ժողովի անունը պետք է փոխել եւ դնել անգրագիտության բարձրագույն կառույց։ Իսկ եթե Սերժ Սարգսյանին ինչ որ հանենք այս ցուցակից եւ պատկերացնենք մեկ այլ մարդու, օրինակ Շմայսին, որ Շմայսը գիրք նվիրելու օրը Սերժ Սարգսյանի իշխանության օրոք թակեր ինչ որ մեկի դուռը եւ նրան գիրք նվիրեր, սրանք ուղակի կլինեին Սարսափ ֆիլմից հանած ինչ որ հատվածներ, ու այս մարդիկ, որոնք տարիներ շարունակ ժողովրդին ստրուկի պես են վերաբերվել, որոնք իրենց ծնունդները, իրենց կնունքները, հարսանիքները նշել են ամենա ճոխ ձևերով, որպիսի հաջորդ օրը դրա մասին խոսվեր ողջ հանրապետությունով մեկ, այն մարդիկ, որոնք համաշխարհային ճանաչում ունեցող ամենաթանկարժեք կազինոներում վատնել են պետական բյուջեն, այսօր քննադատում են Նիկոլ Փաշինյանին, որ նա շատ ժողովրդավար է, որ նա մտածում է պետության մասին։ Նիկոլ Փաշինյանը եթե լիներ ձեր նման, վստահ ենք, որ չէիք քննադատի։ Բայց տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հակառակն է։ Նիկոլ Փաշինյանը ձեր նվանների վրա իր ոտքերը սրբած ունի։ Եվ Նիկոլ Փաշինյանի արած գործերը արդարացվում են այս ժողովրդի տարիներ շարունակ խորացած տխրությունը ուրախության վերածվելով։ Ախր այս ժողովուրդը արժանի այսպիսի ղեկավարի։ Այս ժողովուրդը տարիներ շարունակ իրեն զգացել է որպես ստրուկ։ Այս ժողովուրդը տարիներ շարունակ մտածել է միայն մեկ բանի մասին, ինչպես փախչել
Հայաստանից եւ վերջնականապես ես երկիրը լքել այդ թալանչի սրիկա մաֆիոզներից։ Մարդիկ մտածել են իրենց տունը լքելու մասին, որովհետեւ ամենավատը, որ Հայաստանի Հանրապետությունում երբևէ տիրել է, դա անարդարությունն է։ Եվ հիմա ոնց կարելի է մոռանալ եւ ուրանալ այս ամեն ինչը ու ասել, որ երկրում ոչինչ չի փոխվել, ու ասել, որ ամեն ինչ նույնն է։ Այո, ամեն ինչ, եթե նույնը լիներ, Սերժ Սարգսյանն էլ էր ձեզ գիրք բաժանում, Սերժ Սարգսյանն էլ էր ձեր տներում շրջում, Սերժ Սարգսյանը ձեզ հետ հավասար նստում էր, քննարկում էր երկրում տիրող իրավիճակը, Սերժ Սարգսյանը ձեր ցույցերին գալիս եւ ներկայանում էր, լսում էր ձեր խնդիրները, Սերժ Սարգսյանը, այո, այդպիսին էր։ Եթե դուք այդ կարծիքին մնաք, որ Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը նույնն են, ուրեմն դուք երբևիցե չեք կարող փոխվել, եւ դուք արժանի եք Սերժ Սարգսյանի այն տանջանքներին, որը ինքը բերեց ձեր գլխին։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սիրում է իր վարչապետին, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր վարչապետի կողքին է եւ պաշտպանելու է իր վարչապետին ցանկացած պարագայում, եւ հակառակը, վարչապետն է իր ժողովրդին պաշտպանելու ցանկացած պարագայում, եւ ça իսկապես երջանիկ Հայաստանի Հանրապետություն է, երբ որ Հայաստանի ժողովուրդը վերջապես սիրում է իր ղեկավարին եւ հակառակը, մեկը մյուսի մասին մտածում են, եւ այդ ղեկավարն էլ չի տարբերվում ժողովրդից։ Իսկապես Նիկոլ Փաշինյանը օր-օրի էլ ավելի է զարմացնում ես հասարակությանը, որովհետև մենք սովոր չենք դրա, եւ այսօր որ տեսնում ենք, զարմանում ենք նորմալ երևույթների վրա, բայց դա իսկապես նորմալ երևույթը, երբ որ կարող է երկրից ղեկավարը լինել ժողովրդավար։ Նիկոլ Փաշինյանը դիմեց հայ ժողովրդին, եւ այսպես են մարդիկ, որոնք ոտքեր են սրբել տարիներ շարունակ այս ժողովրդի վրա, այն մարդիկ, որոնք իրագործել են տարբեր քաղաքական սպանություններ, այն մարդիկ, որոնց օրոք եղել են դրանք, եւ այսօր էլ նրանք կասկածվում են դրա իրագործման մեջ, այն մարդիկ, որոնք հոկտեմբերի 27-ին այս ազգին ցույց տվել, մարտի 1-ին այս ազգին ցույց տվել, այս ազգին ցույց են տվել քաղաքական սպանություններ, քաղաքական հետապնդումներ, այն մարդիկ, որոնց համար 800 հեկտար տարածքը որևէ նշանակություն չունի, այն մարդիկ, որոնց համար հայ ազգը որևէ նշանակություն չունի, այն մարդիկ, որոնք հայի արյունը թափելու համար խելքները իրենցը չի, միայն թե կարողանան պահպանել այդ թալանածը, այն մարդիկ, որոնք այս պետական բյուջեն տարիներ շարունակ լափել են, մոռանալով, որ այս ազգը տուժվել է պատերազմից, տուժվել է երկրաշարժից, տուժվել է մի քանի քաղաքական տականքներից, որոնք այս ազգին տարիներ շարունակ համոզել են, որ իրենք են միակ իշխանությունը լինելու, ուզեն չուզեն պետք է ընտրեն, որպիսի Հայաստանի համար որևէ լավ բան գոնե անեն վերջում, այս մարդիկ ուղղակի քաղաքական բիզնեսով են զբաղվել տարիներ շարունակ, ովքեր որ իրենց բիզնեսին ուզեցել են վնասել, նրանց հեռացրել են իրենց ճանապարից։ Քաղաքական բիզնեսը նա է, որ մոլորեցնելով ժողովրդին տարիներ շարունակ, տապալելով շատ եւ շատ օրենքներ, սահմանադրական կարգ, գումարներ բաժանելով ժողովրդին, ընտրվել են, եւ այդ ընտրություններից հետո 100 անգամ, 1000 անգամ սկսել են էլ ավելին վերցնել, քան բաժանվել է ընտրվելու համար, եւ այս բոլոր մարդկանց վերջը տալու ենք ընտրությունով։ Ընտրություն արդյոք կողմենք Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Մամվել Գրիգորյանին եւ նմանատիպ մարդկանց, որովհետեւ ներկայիս սահմանադրական դատարանը անվստահություն է ներշնչում այս ժողովրդին։ Եթե մենք գիտենք, որ սրան նրան բռնեցին, հետո բաց են թողնելու, դա միայն ու միայն այն պատճառով, որ այսօր Հրայր Թոմասյանը ղեկավարում է սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը պետք է առաջին հերթին վստահված լինի ժողովրդի կողմից, եւ հետո պետք է այնպիսի սահմանադրական դատարան լինի, այնպիսի լեգիտիմ սահմանադրական դատարան լինի, որ աշխատի հեղափոխական կառավարության հետ։ Այսինքն կարելի է Սերժ Սարգսյանի դեմ պայքարել, Սերժին մերժել, հանել, բայց Սերժ Սարգսյանի դրածո բարձրաստիճան պաշտոնյային թողնել եւ այսքան հանդուրժել, եւ նա էլ փորձում էր քցնել
Նիկոլ Փաշինյանին, որպեսզի այս գործողությունները հանկարծ չլինեին։ Նիկոլ Փաշինյանը դիմում է ժողովրդին, որպեսզի հայ ժողովուրդը մեկ մարդու նման, առանց մտածելու, որ մեկ է, գնամ չգնամ, ընտրվելու է կամ չի ընտրվելու, մեկ մարդու նման գնանք եւ նշենք այո այս փոփոխության համար։ Ասենք ոչ նմանատիպ մարդկանց, ասենք ոչ տարիներ շարունակ այս ազգի վրա ոտքեր սրբողների։